Virtus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Ձեր թակավորական գերազանցություն, Արքայադուստր Մայա, հարգարժան պարոն Սաթյարտի, օրենսդիր գործադիր իշխանության հարգելի ներկայացուցիչներ, հարգելի հյուրեր, ողջունում եմ սոցիալական արդարության նվիրված մեր այս համաժողովը, որը իհարկե ժամանակակից աշխարհում ամենակարևոր թեմաներից մեկին է անդրադառնում և բնականաբար յուրաքանչյուր կառավարության և յուրաքանչյուր հանրության համար սոցիալական արդարությունը ունի չափազանց կարևոր նշանակություն։ Իհարկե, սա մի թեմա է, որը ունի ամենատարբեր շերտեր, բայց ես ուզում եմ կիսել իմ մտածումները ձեզ հետ կապված սոցիալական արդարության թերևս ամենաֆունդամենտալ, ամենակարևոր գործոնի հետ և որը նաև պատասխանում է հարցին, թե ինչ է պետք անել, ինչ պայմաններ է պետք ապահովել սոցիալական արդարությունը հնարավոր դարձնելու համար։ Իմ կարծիքով և դա թերևս ցույց է տալիս մեր կառավարության հետազոտությունը, դիտարկումները, սոցիալական արդարությունը հնարավոր դարձնելու համար անհրաժեշտ է ապահովել կրթության հասանելիությունը բոլորի համար, որովհետև դժվար է պատկերացնել սոցիալական արդարություն առանց կրթության արդար հասանելիության, որովհետև այն բոլոր պրոբլեմները, որոնք իհայտ են գալիս սոցիալական արդարության ոլորտում կամ ընդհանրապես սոցիալական ոլորտում, դրանց մի զգալի մասը կապված է կրթության հասանելիության կամ կրթության որակի հետ։ Եվ թերևս կարևոր է ընդգծել, որ այստեղ կրթություն ասվածը պետք է ընկալել ավելի լայն համատեքստում, որովհետև ամենակարևոր բաղադրիչը տվյալ դեպքում, որը ես նկատի ունեմ, հետևյալն է սեփական կյանքը կառավարելու հմտությունների և ունակությունների ամբողջությունը, որի հիմնակարը իհարկե առաջին հերթին դրվում է հանրակրթության ոլորտում նրա հասանելիության և որակով։ Այսօր էլ մեր երկրում ցավոք սրտի կան այս ոլորտի պրոբլեմներ, ինչպես աշխարհի շատ երկրներում, երբ կրթությունը կամ որակյալ կրթությունը հավասարապես հասանելի չէ բոլորին, և սա թերևս ամենակարևոր խնդիրներից մեկն է, որը կառավարությունը փորձում է լուծել։ Եվ ահա այս խնդրի լուծմանն են ուղված մեր 500 մանկապարտեզ, 300 դպրոց կառուցելու, վերակառուցելու կամ հիմնանորոգելու ծրագիրը և ի շարունակություն դրա ակադեմիական քաղաքի նախագիծը, և ուզում եմ ընդգծել, որ այս թեմաները ուղիղ կապ ունեն նաև կանանց ներգրավման խնդրի և պրոբլեմի հետ, և մասնավորապես առաջին շերտում ես նկատի ունեմ մանկապարտեզների հասանելիությունը, որովհետև ակնհայտ է և իրողություն, որ շատ դեպքերում մանկապարտեզների հասանելիության պակասությունը խոչընդոտ է կանանց համար զբաղվել իրենց կրթությամբ, զբաղվել բիզնեսով և իրենց հմտությունները զարգացնելու իրական հնարավորություն ունենալ։ Մյուս կողմից մանկապարտեզները թերևս կրթության առաջին աստիճանն են, որոնք մոլեկուլյար մակարդակում պիտի ներդնեն այն հնարավորությունները երեխաների մեջ, որոնք նրանք հետագայում պիտի իրենց կյանքում օգտագործեն։ Իհարկե ես չեմ ուզում թերագնահատել կարգավորումների կառավարության կողմից վարվող քաղաքականությունների կարևորությունը սոցիալական ոլորտում և սոցիալական արդարության ոլորտում, աշխատանքի ոլորտում և այլն, և այդպես շարունակ,
բայց կարծում եմ, որ ամեն շերտում, որի մասին այստեղ կխոսվի, կրթության կոմպոնենտը շատ էական նշանակություն ունի եւ պիտի ունենա, որովհետեւ ի վերջո ցանկացած տարիքում մարդը կարող է կանգնել սեփական կյանքը կառավարելու հմտությունների պակասի կամ պրոբլեմների առաջ, եւ մեր քաղաքականությունները պետք է մարդկանց աջակցեն, օգնեն, որպեսզի նրանք իրենց կյանքը նոր իրավիճակներում կառավարելու ավելի լայն հնարավորություն ունենան, եւ իհարկե ուզում եմ նաեւ կիսել հայեցակարգային մեր ընկալումները, որոնք մենք այսօր մեր քաղաքականությունների մեջ փորձում ենք ներդնել։ Ընդհանրապես մենք լինելով յետ խորթային պետություն, շատ կարևոր է, որ հստակ տարանջատենք միմյանցից սոցիալական հավասարությունը եւ սոցիալական արդարությունը, որտեղ սոցիալական հավասարության կոնցեպտը այլ կոնցեպտ է, սոցիալական արդարության կոնցեպտը բոլորովին այլ կոնցեպտ է, սոցիալական արդարության հայեցակարգը ենթադրում է, որ մարդը պետք է իր բարեկեցությունը հաստատի սեփական աշխատանքի միջոցով, եւ իր բարեկեցության մակարդակը պետք է ուղիղ կապի մեջ լինի նրա կատարած աշխատանքի բովանդակության, որակի եւ արտադրողականության եւ արդյունավետության հետ։ Սոցիալական քաղաքականությունները պետության պետք է ուղված լինեն իմ ընկալմամբ աջակցելու մարդկանց, քաղաքացիներին, որպեսզի նրանք իրենց աշխատանքի մեջ լինեն ավելի արդյունավետ, ավելի արտադրողական եւ մեծ հաշվով ավելի մրցունակ աշխատանքի շուկայում, ասել է թե սեփական բարեկեցությունը ապահովելու հմտություններին ավելի մեծ հասանելիություն ունենա։ Իհարկե ցանկացած հանրության մեջ կան որոշակի սոցիալական խմբեր, որոնց դեպքում այս բանաձևը օբյեկտիվ պատճառներով չի կարող գործել, որովհետև մարդիկ կարող են ունենալ ֆունկցիոնալ սահմանափակումներ, առողջության հետ կապված պրոբլեմներ եւ այդպես շարունակ։ Սա բոլորովին ուրիշ ոլորտ է, բոլորովին ուրիշ թեմա է, բայց նաեւ այս ոլորտում կառավարությունների կողմից վարվող քաղաքականությունները ուղիղ կապ ունեն նրա հետ, թե ինչքանով է սոցիալական արդարության ոլորտում վարվող քաղաքականությունը արդյունավետ, այսինքն հանրությունը որպես ամբողջություն ինչքանով է էֆեկտիվ աշխատում, ինչքանով է էֆեկտիվ արդյունք ձևավորելու եւ ի վերջո հարկեր պետական եկամուտներ գեներացնելու գործում։ Հարգելի ներկաներ, քննարկվող թեման իհարկե շատ կարևոր եւ շատ բարդ է, եւ ես ողջունում եմ այս քննարկման եւ համաժողովի անցկացումը Հայաստանի Հանրապետությունում, որովհետեւ հարցերը, որոնք պետք է այստեղ քննարկվեն, կառավարության առաջնահերթությունների ցանկում են, եւ ես հույս ունեմ, որ նաեւ մեր հարգարժան հյուրերի աջակցությամբ մենք ավելի կկոնկրետացնենք եւ կճշգրտենք այս հարցերին մեր պատասխանների տարբերակները, ձևակերպումները եւ ըմբռնումները։ Կրկին շնորհակալություն եմ հայտնում մասնակցության համար եւ հաջողություն եմ մաղթում համաժողովին։ Շնորհակալ եմ։